տնավարի, լավաշ է։ Լավաշը Այո, ձևականության հետևից չենք ընկնում։ Այստեղ։ Այսպես վերցնում ենք լավաշը, այսպես ենք անում։ Պանիրը դնում ենք։ Մխից պանիր, հա։ Էլի ձևականության հետևից չենք գնում, դնում ենք շատ։ Սոխել ենք դնում։ Ինչ լավն է։ Որի տամ էսի դուք նայեք ինչ լավն է։ Կանաչի։ Էս արվեստս աղջիկն է, 15-20 տարի առաջ էլ եմ նկարահանվել Ֆրանսիայի տարին։ Ահա։ Կինո ունենք, դիսկ ունենք, գլխավոր հերոսները մենք ենք։ Մի կյանք հայկական գյուղում։ Դիք մենք ենք հերոսները, ես ամուսինս, տղես, գլխավոր հերոսներն ենք։ Էս կինոն է, մի տարի եկան այդպես նկարին, տարան Ֆրանսիա։ Ժեշտը հանեմ։ Ես գցել եմ։ Երեխեք ջան, կարմիր հաց ով կսիրի։ Էդ իմ։ Որի սիրածն եք, է։ Չեն կարա։ Գիտի, Արմինի։ Ես պետք է հանեմ։ Հա։ Խրտակ։ Ես ինչ կոմես, ես տեղափոխվում եմ ձեր մոտ։ Ապրիս, արի։ Հա, այս երեխեքս էլ տեղափոխվում։ Օգնող չունի, տոր համար չի թխի ինքը։ Լուրջ եմ ասում։ Գետք գյուղը գտնվում է Շիրակի դաշտի հարավ-արևմտյան մասում, իսկ հիմա մենք գտնվում ենք Զաբել տատիկի տանը։ Եվ մեր շատ սիրելի Զաբել տատիկը պատրաստելու է լոխում, թոնրի մեջ։ Ես լսել եմ, որ ձեր գյուղը հայտնի է վառվող գետով, մենք ուզում ենք մի փոքր հետո գնանք տեսնենք և արագիլների Գետով չէ, ջրով։ Ջրով Վառվող կարելի է ջրով։ խմել։ Հա, առաջներում խմել Անպայման են կփորձենք և արագիլների բույնով։ Եվ հիմա այստեղ եմ ուզում հրավիրել մեր շատ սիրելի Ժաննային, ձեզ համար նվերներով եկել է։ Վայ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Շատ լավ, շատ Էսի լավ։ ձեզ, Ապրեք, ձեր օջախին, շնորհակալություն։ հայկական ավանդական զամբյուղ է։ Ամեն անգամ սուրճ խմելուց, ես գիտեմ, որ երեք տեքոր կին եք, առաջի տեքոր կինը ժողովուրդ ջան, մենք պատրաստեցինք ճմուր, այս երկրորդ տեքոր ի դեպ, առաջի տեքոր կինը մեծն էր, չէ՞։ Այո։ Հետո միջնեկն ա, Պատահական ստացվեց։ Մեծ, միջնեկ, փոքր։ Բա, հարգանք կա, բան կա, մեծից սկսած։ Այո, Սա մեզ, այնա, կոֆե խմեք տեքոր կանացով, մեզ էլ հիշեք։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ինչ ենք այսօր պատրաստում, եկեք էսի դնենք ստեղ չխանգարի։ Այսօր պատրաստելու ենք շաքար լոխում։ Շաքար Մենք ավանդական միշտ լսել ենք, կեսօրիցս, կեսօրս, կեսուրը միշտ պատրաստել են, կոչվում է շաքար լոխում, սինի։ Մենք ասում ենք սինի, բայց շաքար լոխում էլ ենք մենք օգտագործում։ Ինքը քաղցր դեսերտ է։ Քաղցր դեսերտ է։ Վեց հատ ձուն կկոտրենք։ Այդ ոնց արիք։ Ասեք, ես սենց անեմ։ Չէ, լավ։ Զուջա։ Զուջա։ Չէ, նենց է որ գիտենք զուջարդել, ուղղակի տենց անս։ Խայտառակ եղանք, զուջարդել էլ չենք։ 2, 4, 5, էսե 6։ Էս են ձեր տնական ձվերն է, չէ՞, որ հավերի Հա, հերիք է։ վերցրեցինք։ Հերիք է, Երկուսը չէ՞։ մնա, որ մեջը ստանեն ենք։ Լավ խպենք, մի քիչ փրփուրը բան եղնի, ձուն հարի մինչև Էսի օրինակ սարքում Թոնրով սարքում են։ Էսի հիմա երիտասարդությունը պատրաստում է բաների մեջ, գազօջախների, դուխովկեկի, Հա։ բայց Բայց ճիշտ է։ ես ճիշտը ճիշտ է, կուտես, համային տարբերակները կա։ Ես միշտ պատրաստել եմ թոնրով ու թոնրի համը միշտ ուրիշ է եղել, միշտ անգնահատելի է եղել։ Իսկ դու հարս ունեք։ Ես հա, Հա, հա։ հարս երկու հատ ունեմ։ Հա, սովորացրել եք թխի։ Թե իրանք գիտեին արդեն։ Չէ, հարսները, երիտասարդները Չեն թխում։ Մամա ջան։ Թոնրով ով է թոնր։ Հիմա երիտասարդությունը Իբր թոնրի ես թխում եմ, մի հատ էլ հարսներ ունեմ անասա։ Կատակ եմ։ Հարսները որ տենա չնեղանա կատակ եմ Հա։ անում։ Չէ։ Չէ, հարսները աշխատանք ունեն, իրանց համար աշխատում են, բայց Կատակ։ թոնիր ամեն օր չենք վառում, Դե հա։ որ ամեն օր էսի պատրաստենք։ Էսի հին ուտեստ է, չէ՞, էլի։ Շատ հին, մենք միշտ Հենց էսի ձեր պատրաստել ենք։ տարածաշրջանի, հա։ Այո, այո, մենք միշտ պատրաստել ենք թոնրի մեջը։ Ես լսել եմ, որ ձեր եկել են ինչ-որ կինո են, չէ՞, նկարել ձեր մասին, կպատմեք։ 2005 թվականին Ֆրանսիայից հյուրեր ունեինք, իրանք կուզեին կինո նկարահանեին գյուղում, քրոջս աղջիկը շատ էր գոված այս գյուղը, գնանք գետ, գնանք գետ, տակ է, գետքում արագիլներ շատ կան, իրանք էլ արագիլների համար եկան ու նկարեցին։ Ու մեր առօրյան Էփել, այգին, թափել։ այո, ոչ թե մենակ էփել թափելը, այ գյուղատնտեսական գործերը, լրիվ, քյալամ տնկելը, կարտոշկա ցանելը, խոտ կաբելը, ցորեն ցանելը, գարի ցանելը, այդպես մի տարի ուղիղ այդպես ծրագիր էր Ֆրանսիայից եկել էի, մի տարի այդպես այդ գործողությունը ցանեցինք, ես շուտվա բլոգեր էինք, Զաբել տատի շուտվա բլոգերը։ Շուտվա, հա, կինոյի Հիմա որ էջ վարեք, մեզ կտաք կանցնեք։ Այո։ Չէ, ձեզի չենք անցնի, մենք արդեն ծերացել ենք, թող ճանապարհը լինի ձեզի, դուք երիտասարդ Չէ, եք, չեք ծերացել, երեխեք ջան, չէ։ Չեք իծպես օգոլ։ Ամենամեծ թոռը քանի տարեկան է ձեր։ Թոռս 10 տարեկան է մեծը։ Ահա, էսի կես կիլո պիսոկ, հատուկ սոր համար։ Հիշեք։ 6 հատ հավգիթ, կես կիլո պիսոկ, կես կիլո յուղ, անպայման կես կիլո պտեղնի։ Եթե մի բան քիչ եղավ, պեսոկը քիչ եղավ կամ յուղը քիչ եղավ, ինքը իրան չի ստացվի։ Հա, ամենքից կես-կես կիլո։ Կես-կես կիլո պտեղնի, Այս յուղը անպայման։ արդեն պատրաստ դրած Արդեն պատրաստ դրած է, մի քիչ Յուղն էլ էլ է տնական։ Հա, տնական յուղ է, մենք ենք սարքում։ Սա տնական է, Այո, ձուն սա տնական, յուղը տնական, հա, յուղը տնական։ տնական։ Սա տնական։ Երեխեք, սինին։ Սինին։ Զաբել տատին ասում է, սինին բեր, թե քոր կնոջն ասում, ասա դու լսար, տենում եք աշխատացնում են։ Այդ կինոն, որ նկարահանվեցինք Ֆրանսիային տարե, Կարմիր գորգ, թե Կարմիր դարոշկա, չգիտեմ ինչ ֆեստիվալ էր եղել, տարել էին, ցուցադրել էին։ Ամուսնուս էին շատ հավանել, իր գործերը, այդ գյուղի անասունի, ատար պատրաստելը շատ էին հավանել։ Հետո ուզեցել էին գան ատարի գործով, ստեղ նկարահանումներ էին։ Էն էլ էսի այդ կազմակերպիչը, հա, հիվանդացավ, ինչ, այդպես էլ չեկան։ Բայց կինոն շատ, Ֆրանսիա շատ այդ 2005 թվականին սաղ կինո բաներում ցույց են տվել։ Բա որ ասում դու շուտվա բլոգեր ես այս բան։ Էսի շատ հավես բան է։ Ես օրինակ չգիտեի որ սենց ուտեստ կա։ Հեսա կփորձենք։ Հեսա կփորձենք։ Էդի տակ-տակ են ուտում, թե նայած Հա, ոնց։ տոկ-տոկ։ Տակ-տակ։ Բայց լավ կչաղացնի էլ, չէ՞, էս յուղ։ Չէ, հա։ Չէ։ Այ յուղը չի չաղացնում։ Այ մարդ լավ ոչինչ որ չաղանամ, չէ, երկու կիլո։ Չէ, չէ, տնական յուղը չի չաղացնում, չհավատաք։ Ոչ խոլեստերին կա տնական յուղի մեջը, ոչ չաղացնում է։ Հենց օգնես, ասա ես խառնում։ Չէ, արդեն վերջացնում։ Այս, այս պահն։ Էսի յուղը կես կիլո։ Ձեր տեքոր կինը Սուսան տատին ասեց, որ շատ համերաշխ եք, հավաքվում եք, կոֆե եք խմում, հա։ Համերաշխ, ինքան համերաշխ ենք, որ Ժաննա ջան։ Ինչ որ եկել ենք մենք ընտանիքներով իրանց մեր տան դիմացն են, մյուս այն մյուսն էլ են մյուս դիմացն է իրանց։ Երեք աղբեր են, երեք տեկերգիներով, շատ համերաշխ ենք, մեր երեխաները համերաշխ իրար հետ մեծացել են, վատ բան չենք տեսել մեկս մյուսից նկատմամբ։ Չենք ցանկացել։ Ինչ կցանկանաս մեր հիմիկվա նոր ջահելներին, երիտասարդներին, նոր ամուսնացած, ով որ ունի տեքոր կնիկ, հա։ ով որ հիմա ինչ ես իրանց ցանկանում, ինչ դու օրինակ ինչ կար առաջ մեծերի մեջ, օրինակ ինչ չկա հիմա ու դու դա կցանկանաս։ Հիմի չկա երիտասարդների մեջ համբերություն, իրար մեկը մյուսի նկատմամբ հանդուրժողականություն, զիջողություն։ Զիջողություն։ Բայց կհամաձայնվեք, որ հիմա Այտենց հարգանք Սեր չկա։ կա, սեր կա, հա, հարգանքը պակասել է։ Պակասել է հարգանքը։ Համերաշխությունը պակասել է։ Մենք առաջ հիմի որ մի բանում կեղնի, անում ենք, կսենք խոսքի բան կեղնի, կսենք, վայ, մենք առաջ սպես ենք եղել, մենք Ճիշտ է։ առաջ այնպես ենք եղել, մենք հաշկել ենք կեսուր, կեսօր, Մի տան մեջ ապրում էին այդքան։ Այո, մի տան մենք 15 հոգի ենք եղել։ Հա։ Երկու երեք տեկերներով, տեկերգիններով, հետո փոքր եկավ, արդեն բաժանվանք։ Հա։ 15 հոգի ենք եղել տան մեջը։ Հա։ Ու համերաշխ ապրել ենք։ Մենք մի օր չենք բան եղել։ Այդ շատ լավ է։ Մի խոսքով բաների։ ջահելների խորհուրդ ենք տալիս։ Այո, այո, թող համերաշխ եղնին։ Թող սիրեն մեկը մեկին, սեր, սերը կփրկի աշխարհը։ Այո։ Սերը Լավ, մեծ հասկացողություն է, սեր դեպի հայրենիք, սեր դեպի ծնող, Այո, երեխա, ամեն լրիվին, հա, լրիվին պետք է սիրես։ ամուսիններ, Հայրենիքը ամենակարևորը, հայրենիքի նկատմամբ պետք է սերը ունենաս։ Ճիշտ է։ Ամենակարևորը։ Ճիշտ է։ Այ այսքան տարի պատերազմ է եղել, ամեն ինչ եղել է, ամեն ինչ։ Ու իմ հարազատներս, որը Ֆրանսիայի, որը Ռուսաստանները, սա հարազատությունս դուրս ընեն։ Մեզի կանչել են, բայց ես չեմ գնացել։ Ես չեմ գնա իմ տունս, իմ գյուղս, իմ Վայ։ չեմ գնա թողամեջ տան ժամանակ։ Ես շատ այսքան պատերազմի ժամանակ դուք գիտեք մենք ինչ այով դողով ենք ստեղ անցկացրել։ Մեզի կուկային կսեին հելեք բանը շուտ երեք վեշերը դրեք, հաց, ջուր, չգիտե պատվալները, դռները բաց պահեք, որ հանկարծ թուրքը ստեղից խփեգը, պիտի մտնենք մենք պատվալները։ Շատ վատ օրեր ենք անցրել, շատ վատ։ Բայց չեք թողել։ Բայց չենք թողել գնացել, չէ, ես ուր կերտամ։ Հակառակ, ես երեխաներս սկսել, ելեք երեխեքին առեք փոքրերին գնացեք, ես իմ ամուսնուս հետ մնանք մենք ստեղ մեծերով։ Ինչ եղանք, եղանք, հո, ուր պիտի իշտանք։ Մեր երեխեքը մասնակցել Հա։ են, դեկորս տղեն, իմ տղես, 2 ամիս, դեկտեմբերին նոր եկան, նոյեմբերի 26-ին նոր պատերազմից տուն են եկել իմ երեխեքը։ Այսքան բանից հետո ես չեմ ուզել պատերազմ թող չեղնի, թող Թող չեղնի, թող խաղաղություն, չեղնի։ թող խաղաղություն բոլորը, խաղաղ եղնին երեխեքը։ Թող խաղաղ- Այդ որ մենք ենք տեսել դե 2 ամիսը ստեղ, ու մենք ստեղ ինչ ենք ապրել, ունտեղ մեր երեխեքի մտածմունքը, ամեն զոհի հետ լացել ենք, ամեն զոհի հետ նստել ենք տելևիզորի դեմը, 44 օր այդ զոհերի հետ լացել ենք։ Օրը անծանոթ են, ճիշտ է, կային բարեկամներ, հեռու բան, մոտիկ ենք հարազատներ չեղան, բայց բոլորի հետ լացել եմ, բոլոր զոհերի հետ։ Ճիշտ է, մերը չեն եղել, բայց ցավացել մերն լաց։ են, էլի, Այո, մեր մերն հայերն են, մերն են եղել երեխեքը, ցավացել ենք, 44 օր լացել ենք։ Ախ կկանչեի, որ ախ Աստված ջան, պատերազմը վերջանա, երեխեքս տուն գան, այս զոհերը չեղնի, շատ դժվար օրեր ենք անցել։ Ու էդից էլ բացի մեզի միշտ կսեն, այ թուրքը ստից կհարձակվի, պատվալները պատրաստ պահեք, հա, ջուր, գիջեցնեինք, գողինք պատվալները, որ պատրաստ մտնեինք պատվալների մեջ, որ ես իմ շատ վատ օրեր ենք անցել։ Հիմի փառք Աստծո։ Ես թող Ինչա պետք առաջ, մարդու առաջ համար։ Աստված, խաղաղություն, Խաղաղություն։ ամենակարևորը, առողջություն, սեր ու հարգանք, Սեր ու հարգանք, հարգանք, ես չեմ, չգիտեմ, ես հիմի հարգանքը ամենակարևորն է, ամենակարևորը ժողովուրդ, ջահելները, երիտասարդները, մեծերը, Հարգեք թող մեծերին։ հարգեն մեծերին, ամենակարևորը, հարգեն մեծերին։ Հաստատ։ Ինչա պետք մարդու համար հանգիստ սիրտ, հոգին, որ հանգիստ Այո, լինի, խաղաղ հանգիստ, երկինք, խաղաղ ինքը իր երկինք։ հայաթում, Այո, էփի, մենք թափում, մեր, սենց հայկական։ այո, մենք մեր ինչ կսենք, մենք բոստան կսենք, Հա, բոստանով բոստան մեր, ասեք։ հա, մեր, Բախչա, բոստան։ հա, ցանելով, կարտոշկա կցանենք, լախանա, գազարի, կանանչի, ամեն ինչ կցանենք։ Զատո ես այդ ծաղիկներս կմշակեմ, քիչ մանխնամ է, հələ մեր մոտ հələ օրը արև չի երե։ Ես, Էսի կես հա, կիլո էլ ալուր, հա, ավելանում։ Չէ, ալուրը մի քիչ շատ։ Մի քիչ շատ, կես, այսինքն սաղ կես կիլո, ալուրը Հա, մի քիչ շատ ենք ալուրը մի քիչ շատ։ ավելացնում։ Մի քիչ կպնդնա, նոր Հա, ձեռքով կենենք։ հա։ Շատ լավ է։ Այս ծրագիրը նոր է։ Որոշել ենք մեր հայկական ավանդական ուտեստները սարքել։ Այո, մենք Տատիկի տուն այնքան ծրագիրն է։ սարքել ենք, հա, ճիշտ ես, ճիշտ է, գեգե։ Ճիշտ է, Մեր գեգե։ էլի ավանդականը մնացել է Բա ոնց, մենք որոշել ենք Շիրակի մարզում։ Հա, տարբեր տարածաշրջաններում տարբեր տատիներ մրցելու են ու սարքելու են իրանց ավանդական ուտեստը։ Թող եղնի, Խի ենք թող էդի արել, խաղաղություն, որտեղ- ուրախություն, հա։ թող եղնի ժողովուրդը։ Այ էս մի բանն էլ ասեմ, այն տարին երկրաշարժից հետո, 94 թվից հետո, այդ պատերազմից էլ հետո, ժողովուրդը ժպիտ չուներ։ Այդ Ֆրանսիայից մեր հյուրերն որ կուկային 2005 թվականին, Կսե հայ ժողովուրդը առաջ սպես չէր, կսե շատ տխուր են դեմքերը, կսե կես տաս ժպիտ չկա, մահացել է ժպիտը ժողովրդի դեմքից, բայց հիմի փառք Աստծո, փառք Աստծո, ժպիտն է վերադարձավ ժողովրդին, թող պատերազմներ, այո, հույսը, հավատը, թող պատերազմ չեղնի, խաղաղություն եղնի, երիտասարդները, փառք Աստծո, աշխատատեղեր ստեղծեն, մենակ մեզի ամենակարևորը աշխատատեղ, էս մեր Գյումրին երկրաշարժից հետո մեր Շիրակի մարզը շատ խեղճացավ, շատ։ Մեզի միայն հիմի աշխատատեղ է պետք։ Որ մարդիկ չմտածեն գնան ուրիշ Այո, չգնան ուրիշ տեղ։ Հիմի չնայած քիչ-քիչ բացվում է աշխատատեղ, բայց էլի է պետք։ Կանանց համար չկա աշխատատեղ։ Տղամարդկանց համար կա։ Հա։ Տղամարդկանց համար կա, բայց կանանց համար մի աշխատատեղ չկա։ Որ կարի գործարաններ շատ եղնի, էստաս աշխատիս։ Հա, ոչինչ, քիչ-քիչ, Աստված տա։ Ոչինչ։ Կարևոր խաղաղություն էլի, էնի կլինի քիչ-քիչ։ Շատ լավ է, շատ մաքուր օդ է ձեր մոտ։ Շատ։ Հələ կանաչի ժամանակ գայք, էսի քիչ հələ կանաչ եղեն չունենք ցանած, հələ հեչ բան չենք ցանել։ Դե լավ, այդքան պանիրը անում եք։ Պանիր անում է, յուղը ունենք, պանիրն ունենք, ամեն ինչը, կարտոշկեն, ամեն ինչը տնական, այո։ Առողջությունը ոնց, ամեն ինչ նորմալ է։ Չէ, որ ասենք չէ, առողջություն չունենք, ազի ջան, մեծացել ենք, ոչինչ, ոչինչ։ Ինքը շատ քաղցր է վերջում ելնում։ Չէ։ Կես կիլո յուղ, կիլո մալուշ։ Հա, դա շատ չի կան, չէ։ Կան քաղցր չի կնա եղնի։ Դպրոց են երեխեքը։ Երեխեքը թոռներս, հա, երկուսը դպրոցական են։ Գյուղի դպրոցն են։ Չէ, Գյումրիում կեշտան։ Հա։ Փոքրս 6 տարեկան է, նախակրթարան կեշտա, աղջիկն ու տղեն, մեկը երրորդ է, մեկը։ Ահա, տատիները ինչեր են սարքել։ Տատ, տատ, ես չեշտամ էլի այսօր հանդես ունեն, չեշտամ էլի այսօր կամ տեսնիմ, տեսնիմ քսե իրանց։ Վայ։ Իրանց տեսնիմ։ Հետևում են մեր էջերը։ Հա, սաղ օրը YouTube-ների մեջն են։ Բայց YouTube-ով եմ տեսել ես։ Հա, YouTube-ով էլ կանք։ Մենք չենք վարում, բայց կանք։ Այնքան արեցիք, մինչև ինքը սենց։ Հիմա ալուր մի քիչ էլ ավելացնենք։ Բերենք ալուր։ Այսա խնդրենք բերեն։ Ալուր էսա տեքոր, որ տեքոր կնգանա։ Սուսանի։ Սուսան տատի։ Սուսան տատի ջան։ Վայ, դե ինչ տեքոր կնիկ է, հալալա։ Հալալա։ Չէ, իրոք հալալա։ Հե։ Իջավ։ Մաղ, այդպես հա, այդպես մաղի վրա։ Չէ, որ ուզեմ քարեմ սովորեմ, չէ, հույս։ Հա, հա։ Նենց չի որ թոթ չէ։ Ես։ Ինչի՞ չեք սորվի, սորվեք։ Հա։ Հիմա վայ երիտասարդություն չի ուզում։ Ալարկոտ են, է։ Լավ, եկի ասես։ Իբր զբաղված ենք, չենք կարում։ Այն բախ ոնց ենք սարքում, չէ՞։ Ոնց ենք մենք երե, այդքան անասունը պահել եմ, շուկա գնացել եմ, բոստանի գործը երել եմ։ Մենք չենք չգիտեմ, ես գործի չեմ փախել։ Այսօր առավոտնից ելել եմ, այս հացի թխելու պրոցեսը, քիչ թնդիր վառելը, էս էն, սող պիտի ինես, կեսուրս էսպես կեներ, նստեր գա ու հանգիստ։ Ասենց էսի։ Հա, էսպես պիտի ինես։ Այ ես գիտեի իրան մի հատ է սարքում։ Չէ, հիմա այնտեղ սինու մեջ կսարքեք, հիմա էսիկ էսպես պիտի եղնի, որ ինքը բան եղնի։ Հադիկ հադիկ, հետո կմնի իրար։ Այս կրտնակը հին կրտնակ է, չէ՞։ Հա, շատ։ Բայց շատ վտանգավոր կրտնակ է։ Շատ։ Մեծ գյուղ է, ձեր գյուղը։ Չէ, այստեղ փոքր է գյուղը։ Փոքր գյուղ է, բայց ցրված գյուղ է։ Այստեղից մինչև կեշտա ջրի տեղն որ կեշտակ տեսնիք, հա, երկար գյուղ է, բայց տնտեսությամբ, հա, ցրված է, տնտեսությամբ քիչ է։ Հա։ Իսկ խանութ բան կա մոտակայք։ Գյուղում շատ կար խանութ, 3-4 հատ կար։ Հիմա որ սուպերմարկետը բացեցին, Հա, հա, սաղ գրում են այնտեղից են։ Հա, հա։ Մեր խանութները փակվան քիչ-քիչ։ Փոքր խանութներ էին, էլ դոնք չէին կարող իրագործեին։ Բայց ի՞նչ է։ Դիք պոճուվաբուրի բան խմորն է, դիք պետք է կրտնակով բաներ։ Հա։ Այս խոտերն էլ բան է, հա։ Խոտերը անասունների համար է։ Ամեն ինչ ունեք։ Ամեն ինչ, ջուր ունեի, հնդուշկա, բադիկներ ունեի, աշունոր գայք, ամեն ինչ ունեինք, ոչխարել ենք պահե, բայց հիմա չէ, արդեն քչացրել ենք։ Երեխաները քաղաք են աշխատում։ Հա։ Մենք էլ ոչ կան կարողանում ենք, այնքան Ամենաշատը որ ճաշն եք սարքում տունը, որ սիրում են։ Ամենաշատը։ Մեր երեխեքը։ Հա։ Դե բոլորն է սիրում են լոբով էս պոչով ապուրը, հա, շատ են սիրում, ես չեմ կերել вообще, ես вообще, ես առաջի անգամ եմ։ Լոբով պոչով ապուր։ Պոչով ապուր կկոչվի։ Խմորը կենենք, կտրենք, հիմի կտանենք։ Вообще հառն էլ չգիտեմ։ Ես առաջի անգամ նոր տեսա։ Խայտառակություն։ Հա, խայտառակություն է։ Մեր սիրած ճաշատեսակն է։ Հարսներիս, տղեկիս։ Հա, հարսները սաղ էս գյուղից են։ Չէ, հարսներիս երկուսն է Գյումրիից են։ Հա։ Բա դուք որտեղից։ Դուք էլ եք հենց Գյումրիից։ Ես Գուսաննայի աղջիկ եմ, 42 տարի ստեղ եմ։ Գուսանա այդ որտեղ է։ Գուսաննա, վայտե Գուսաննայի միջով եք եկել։ Հա, էլի բանը, Շիրակի մեջ։ Հա, Շիրակի մարզը։ Հա, Շիրակի։ Հա։ Տեքոր կնանիքն էլ են այդ շախ Շիրակի։ Սուսանը Ախուրյանից է, Արմինենը Ղուկասյանից է։ Հա, սա Շիրակի մարզից ենք, հա։ Հա։ Դուք ոնց եք ձեր ամուսնու հետ ծանոթացել։ Էլի կամ տեսել եք։ Կամ տեսնելով։ Կամ տեսնելով։ Բայց ուզում եք թե տենց որ ասին պետք է տենց ամուսնացել։ Պետք է դե ամուսնանաս ու վերջ։ Պաբաս ասեց։ Հիմա ստեղ է ձեր ամուսինը։ Հա, դե նստած։ Հիվանդ է ամուսինս։ Բանը, պետք է սիքսպես տնեմ։ Պաբա սկսեր։ Տեղ պետք է ազատենք, ասինի որ դնենք։ Սե սովորին պիտի ես ավարտել եմ գերազանց, Հա։ կուզեմ սովորի, բան պաբա սկսեր։ Չէ, տղեն դուրս եկել է, պիտի քեզի նշանեմ։ Վերջը չէ չեք փոշմանել։ Չէ, ինչ եմ Հա, փոշմանել։ պատերն եք, պապան չէ։ հեռատես մարդ Հա, էր, պաբաս գիտեր, էլի։ հեռատես մարդ էր, շատ խելացի մարդ էր։ Հա, գիտեր ինչ էր։ Երկու հատ լավ տղա ունեմ, երկու Հա։ հատ լավ հարս ունեմ, Աստված երեք հատ պահի։ թոռներ ունեմ, հա, թող Աստված Աստված պահի, թող բոլոր ընտանիքները մեղնի խաղաղություն, առողջություն։ Ձեր թոռները երջանիկ պետք է ելեն, որ ձեր նման Վայ։ տատի ունեն։ Սիրենք շատ, թոռներս լավ ունեն։ Ես էլ կուզեի տատի ունենայի։ Հա, չունես։ Չէ։ Երկու հատ լավ տատի ունեի։ Շատ-շատ էի Ես սիրում։ եկել եմ ստեղ հարս, կեսօրս կեսօրը կենտաների 90 տարեկան։ Մամա ջան։ Հաց էր թխում։ Հա, Շատ էր սիրում մեզի։ հա։ Ինը լավ կին էր։ Կեսուրս է խելոք լավ կին էր։ Ափսոս շուտ մահացան։ Կեսուրս շուտ մահացավ, կեսարս ճիշտ է, երկար ապրեց, բայց կեսուրս շուտ մահացավ։ Ծնողը լավ բան է, Ծնող, մամաս, շատ։ մամաս ինչ իրա։ Մամաս կա, մամաս 92 տարեկան է Հա, արդեն։ ստեղ է, գյուղում Պիտի բերեինք ստեղ Այ, գյուղից է։ Արտասանից, չէ, Գուսաննայից է։ Արտասանում է։ Վայ, էն էլ ինչ ձևի։ Մամա, ինչ արտասանություններ է։ Ինչ սես, Ում ինչ մասին։ իրար։ Դպրոցական իրանց ռուսերեն, իրանց Մալադեց։ ինչ այնպես լիզվե ճարտա, պիտի բերեի որ նկարեինք։ Հա, Էն էլ նենց արտաս ստացվավ, հա։ Մնա մի օր թե գուկակ կբերեմ նկարեք։ Ծնողը լավ բան է, կապ Հա։ չունի քանի տարեկան է, կապ չունի դուք քանի տարեկան եք։ Հենց ծնողը որ չի ելնում, արդեն մարդ խեղճանում է, չէ՞։ Այո, ճիշտ է։ Ինձ ասեցին, որ տարածաշրջան կուզես գնաս, ասեցի, սպասի ժողովրդից հարցնեմ, որտեղ գնամ, էն էլ ամենաշատը Ճիշտ եկել ես։ Մենք սիրենք ամենաշատը կնկարահանվել։ Շատը Շիրակից գրեցին, Գյումրիցիները գրեցին, մեր մոտ արի, մեր մոտ արի, ասի լավ, վсё, Գյումրի եմ գնում։ Ճիշտ է ները։ Մենք շատ շախով, թասիբով Շիրակի մարզի ժողովուրդը տանջված, տանջված։ Իսկականից որ տանջված մարզ ենք։ Այդ երկրաշարժից հետո ինչ Խեղճաց։ էս տեսանք, Հա։ այո, շատ խեղճացանք։ Ինչ FM-ի կռնակներս չի, ինչ կսեն, մեջքերս չի ուղղվի։ Չէ, պետք է ուղղվեք։ Հա, ուղղվել ենք որոշ Հա։ չափով, բայց մեզի համար չէ արդեն։ Դե հա, արդեն։ Երիտասարդների տեղն է արդեն, մենք անցավ մեր բախտը։ Էսի հիմա թունրի, հա, պետք է հենց այս ամանով, հա։ Հա, ամանով քիչացնենք Ինքը գաթայի նման է, թունիրը։ թե չէ։ Չէ, պինդ բան է։ Պինդ է, հա։ Ես էլ չեմ կերել սկեսանից։ չեմ Իսանց է չես կերել։ Հա, Դու շուշու դարի մեջ տունը։ Այս ձուն էլ հետո վերջում վրեն ենք քսում։ Հիմա կքսենք վրեն։ Էսի ջարդեմ, խփեմ, թե չէ։ Թե էսի ոնց է։ Խփե, ջարդե խփե։ Խմոր նոր կենենք, Հա։ կեսուրը սկսեր խաչ անեք վրեն։ Հա։ Անպայման, հա։ Մի պարդատիշ խմորը կենենք, խաչը Դա ինչի վրեն։ համար է։ Դե որպես քրիստոնյա Ահա։ ազգ ենք, Աստված թող մեզի հետ եղնի, Քրիստոսը թող հայ ազգին լավ նայե։ Պահապան Այսքան, այո, պահապան է հայոց, Աստված մեզի պահել է, Աստծո պահած ազգ ենք մենք, մենք ոչ մի Այդքան որ բանից դիմացել ենք։ դժգոհելու, այո, մենք դժգոհելու չունենք։ պետք է մենք դիմանանք։ Աստված մեզի պահել է, այնքան ազգեր են կորել, այնքան պետականություններ չունեն, այսօրվա օրը մեր հայ ազգը պետություն ունի, չենք կորել, այսքան ջարդելով ու մեզի, չգիտեմ, այդքան բանտենալով մենք, փոքր ազգը։ Այո, մենք գոյատևում ենք, այո, որպես մենք Աստված մեզի պահել է, այո, մեզի Աստված կպահի։ Ոչինչ, բաներ էլ կեղնի, որ մեր սրտով չի եղնի, դժգոհություն կեղնի, այս պատերազմը չի, այո, չենք, առանց դրա ոչ մի բան չես կրա, դյուրին ամեն ինչը հղկված եղնի կյանքում, չի եղնի այդպես բան։ Աստված որ Աստված էր էլի ինչ որ տեղ դժգոհություններ ուներ։ Այսինքն քսում ենք, հետո տանում ենք թոնրի մեջ։ Երկար է թոնրի մեջ լինում։ Չէ, մի 10-15 րոպե։ Էսի որ կարմրություն տա, չէ՞։ Վերջ։ Տանենք թոնիր։ Ապրեք դուք։ Տենում եք ինչ ղոչաղ։ Մեր, հա, Շիրակի մարզի ավանդական շակար լոխում։ Շակար լոխում։ Վերցնեմ։ Սինի, այո։ Վերջ։ Ահա։ Շատ մեր ավանդական, այո։ Արդեն շատ քաղցր չի եղնի, մեր սիրելի Ժաննա սկսել թե պեսոկը շատ է մեջը, հիմա չէ, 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 պեսոկը, բայց այսքան բան կա մեջը, պեսոկը քաղցրություն չի տա։ Ուտեք կտեսնենք։ Սա, գնացինք, գնացինք։ Տարանք, տարանք։ Սինիով եկանք, ինչ բանով գնացինք, ինչ էր անունը։ Շաքար լոխում։ Շաքար լոխումով գնում ենք, դատարկ ձեռերով չենք գնում։ Հիմա գնում ենք դնենք թոնիր։ 15 րոպե մոտավոր, չէ՞։ Այո, մոտավոր մի 15 րոպե։ 20, ամենաշատը 20 րոպե։ Տարանք։ Էս իբր ես եմ թխել, արեք սենց իբր ձևացնենք, ասես ապրե Ժաննա ջան, լավ ես թխել, բա։ Հա, դու բոկոն չխփեցիր թոնիրը։ Չէ, հիմա ասեք իբր ես եմ թխել։ Մեր Ժաննան է թխել, չէ, հիմա ասեք, էս մեր Հա, մեր Ժաննայի պատրաստած պրոբլեմ չկա, մեր հայ ազգի դուստրն է։ Այո, ես եմ թխել ժողովուրդ։ Զաբել տատին ուղղակի կողքից նայել է, խորհուրդ ա տվել, բայց Հա։ Տաշ, տաշ, ուրախ տրամադրությունով որ լավ ուրախ, այո։ Էդ ես եմ այնտեղ մտի, Ժաննան է սարքել։ Ցես ես եմ սարքել։ Մալադեց Ժաննա, մալադեց, դու շուտ շուտ արի մենք։ Լավ է։ Մտի մեջը։ Ահա։ Ահա։ Տակ չի, ազատ կաս, հանելու շուտ։ Ա, այս պետք է խփեք։ Բա ո՞ն Չէ, դնե պիտի վեր։ Չէ։ Չէ, շատ։ Սո, ինքը 15 րոպե մնում է, չէ՞։ Հա։ Հա, 15-20։ Ինչով է, ես չեմ տեսել սենց բան։ Բայց այս թոնիրը որտեղից է կրակը։ Հա, Ա, ինքը տակից կրակ։ Արդեն ինքը հասնում թխել են կրակը։ Հա, հա։ Շատ հավես է։ Մենք որ հացը կթխեինք ժամանակ, բան հետո պիտի պարզատիր, կարտոշկեն գցեինք, մեջը խո կարտոշկա չի, կարմիր սիրուն հանենք, յուղը կդնենք վերեն, ճմուռը կենենք, էս սինին, պարզատիր դնենք, Դե քանի թոնիրը վառած է, պետք է սաղ հա, անենք, չէ՞։ Պետք է սաղ անենք։ Մեր ուտելու առօրյան էր։ Սիրենք, այդ սինին, հա, խորովածը, պարզատիր, կարտոշկեն դի պարզատիր եղներ։ Ամեն կարմիր տագը։ Ա, ոչ չէ, հա։ Մերեք ես առաջ չեմ կերել էս։ Չէ, կերել թե Էս սինին չի կերել։ Չէ, խորոված կերել եմ։ Էս սինին չեմ կերել, այդ լոբիով ճաշ։ Հա, պոչով ապուր։ Պոչով ապուր։ Ես քիչ չգիտեի տենց ապուր կա։ Հետո այնտեղ կա ձավրով Հա։ կլուլի։ Դոնք հին ճաշերն որ հիմա երիտասարդությունները այդպես, հա, ընկել են բուրգերների, պիցցաների հետևից, այո, մեր ավանդականները մոռացել են։ Սա քիմիա է ուտում։ Հա, չկորի, թող մեր հայկական ավանդականը չկորի, որ մեր հայ ազգը գոյատևի։ Արդեն 15 րոպե մեր շաքար լոխումը թոնիրում է, մինչև պատրաստվելը մենք մի հատ սուրճ եփենք, որ հավաքվենք, սինին պատրաստ կեղնի ու սրճենք ու շաքար լոխումին հյուրասիրենք։ Ահա, սուրճը պատրաստենք։ Երեք։ Մենք միշտ ավանդույթ ենք ունեցել, հացը թխել ենք, սինին պատրաստել ենք շաքար լոխումին, հավաքվել ենք թե հարևաններով, թե տեկերգիններով, հարազատներով, միշտ այս ավանդույթը ունեցել ենք, եթե սինի կպատրաստենք, ուրեմն պիտի սրճենք սուրճը, սինին, կոնֆետը, հավաքվել ենք կոլեկտիվ, հարևաններով, բարեկամներով, միշտ օգտագործենք հացից հետո, լրիվ ամեն ինչը տեղը տեղին միշտ պատրաստել ենք։ Զաբել տատի եկա։ Ահա, մեր սինին արդեն պատրաստ է, 15 րոպե էլ, օ, իս ինչ հոյակապ բան է Դե ստացվել։ ես եմ սարքել այս Հա, Զաբել տատի։ Հա, բա։ Ահա, հիմա փորձենք։ Մեր Ժաննան ասում է, որ կյանքում չի կերե այսպես բան։ Ոչինչ, այսօր կհյուրասիրենք Այդ շատ մենք։ լավ է, որ չեմ կերել, հիմա Հա։ առաջի անգամ Այսօր կհյուրասիրենք։ Հալալա ձեզ, ձեզ Այո։ Աստված տա այնքան առողջություն տա, որ միշտ Շնորհակալություն, կարողանաք այո, սարքեք, խնդրեմ։ պատրաստեք։ Համեցեք, երբ Թոռները, կուզեք։ հարսները, Այո։ երեխեքը երջանիկ են, որ ձեր նման սենց տատիներ ունեն, որտեվ անկեղծ եմ ասում, սա է մեր կյանքի հարստությունը։ Այո։ Սա է մեր կյանքի, չգիտեմ, այս ամենալավ պահերն է, որ դու քո հայաթի մեջ, քո հողն ու ջրի վրա սարքում ես տնական, ամեն ինչ։ Սրանից Ամեն ավել էլ ինչը։ մարդ ինչ պետք է Հա։ ուզի։ Մեկ էլ խաղաղություն մեր երկրում։ Խաղաղություն, այո, խաղաղություն։ Խաղաղություն։ Մեկ էլ սուրճ։ Սուրճը անպայման։ Մենք սուրճ սիրող ազգ ենք։ Բայց սուրճը գիտեք խեքսի, որ հավաքվենք։ Հավաքվենք։ Այդ ամառը թե էլի նա հավաք, որտեվ մենք մեր կանայք ոնց են, սա աշխատում են, չէ, Հա։ սա որ չարչարվում են, իսկ սուրճը մահանայ ա եղել, նստես մի քիչ գոնե շունչ քաշես։ Այո, որ հոգնում ենք, ասում ենք սուրճ չխմենք, Հա, չէ։ որ հանգստանանք։ Հա։ Դուք էլ երեք տեկորկին հավաքվում եք։ Հավաքվում ենք, հացը թխում ենք, այն ժամանակ հիմա արդեն։ Ոչինչ, կարևոր իրար հետ եք էլի։ Հա, Հիմա հագաղը հացը չեք թխում կամ ուշուշ Հա, եք թխում, չէ, կարևորը ուշուշ ենք թխում։ թոմ-թոմարի եք, իրար հետ եք։ Ահա։ Հիմա փորձենք։ Հյուրասիրենք։ Ես առաջինը ուտեմ, թե Այո, միասին։ այո, Եկեք չէ, միասին։ Չէ, դու կեր, հələ դու համը տես։ Համը տես, Ճիշտ որ տաք ա։ չես կերի։ Ոչինչ, մենք հետո մենք միշտ կերել ենք։ Եղել որ ես գազօջախի մեջ պատրաստել եմ, այն համը չի ունեցել։ Էս թոների երածը Անմահական։ Անմահական։ Էս ինչ համով ա։ Հիմա սուրճով էլ կխմես, Հա։ սուրճն էլ հետը, շատ համով։ Մի խոսք եմ տալիս, մի օր երեխեքի հետ գամ։ Անպայման, անպայման։ Երեխեքի հետ գամ, որ Խոսացել եմ մեր Ժաննային թոնրի խորոված պետք է պատիվ տամ։ Էս ինչ լավն եք դուք։ Կերցրեցին, Հիմա, խմցրեցին, այո։ կոֆեով, մոֆեով։ Հիմա արդեն երիտասարդություն թոնիր էլ չեն ուզե թխեն։ Դե արդեն քիչ մարդիկ կան, թոնին են քանդվան, էլ չեն երիտասարդները։ Մենք մենակ ուտելն ենք սիրում այդ, բայց սարքել։ Թոնրով խորոված արդեն մեծ դելիկատես է։ Համեցեք։ Մաքուրոտ, լավ եղանակ։ Այո։ Բայց էսի շատ-շատ համով էր, էսի ես շատ-շատ հավանեցի։ Ինքը իրոք այդքան էլ քաղցր չի, ես մտածում եմ շատ քաղցր է։ Մտածում էր Ժաննան կես կիլո պեսոկ, կես կիլո յուղ, մտածում ես կես կիլո պեսոկը արդեն շատ-շատ է, բայց թե չէ, ինքը ինքան ալուր ու յուղ կա մեջը։ Անմահական։ Անմահական է, իրոք։ Շատ։ Շատ համով է։ Մեր աղջկան էլ կանչենք։ Տես կնել։ Մեր աղջկան Եկեք։ Կանչենք, գա։ Աղջիկներ ջան։ Համեցեք։ Համեցեք։ Հիմա դու Հոտը գալիս է։ Դու որպես food blogger, Ես որպես food blogger հեսա։ մի հատ քո գնահատականը տուր, ես որ շատ հավանեցի։ Հալվում է բերանի։ Հա։ Այո։ Ոնց որ մեղր լինի։ Շատ Ու համով է։ հալվային է շատ նման։ Անգամ ես ասում եմ, այս հում խմորը, ես ուտում եմ, այնքան շատ եմ սիրում ես Հա։ այս տիպի խմորը։ Այս տիպի խմոր է ինքը։ Այս Զաբել տատը, երկու օր մնանք ձեր մոտ, այս Չաղանաս, չէ, չես չաղանա։ Յուղը կաշխատացնեք ինձ։ Հա։ Ինչ կա գործ կա, գյուղը ինչ գործ կան, գործ կա։ Պոպո երբ պետք է 10-ից անես։ 10 եմ Հա։ գնահատում, վերջն է։ Վերջն է, 10-ից 10 ես գնահատական Անտիր, ստացա։ անտիր։ Բա, Բա հոտը։ բա, Հոտն էլ անուշ, չէ։ շատ համով է։ Շատ։ Ես եք սիրեմ սուր հոտը։ Միշտ կենի։ Երիտասարդ ժամանակ, ուֆ, ջանուշի հոտ։ Բա երեխը չեք ուտում։ Չէ։ Խի՞։ Ինչքան ժամանակ է sense տնական համով խմորեղեն չենք կերել, sense տնական։ Էս իսկական տնական։ Իսկական տնական յուղը վրա։ Տատիկի իսկական էսիկ սինի է։ Սա էլ քո սուրճն է։ Շակար լոխումի։ Բա սուրճ էլ ունեմ։ Այո։ Սա տատիկի սուրճն է։ Սա էլ տատիկի սուրճն է, այո։ Զաբել տատի։ Լավ նախագիծ է, չէ՞։ Շատ։ Երիտասարդների համար ես շատ ողջունելի են ինձ համար, որ մեր երիտասարդները շատ առաջ են գնացել, շատ ուրախ եմ, թող միշտ այսպես մեր երիտասարդները խելացի են, խելացի հայ ազգից, խելացի ազգ գոյություն չունի։ Մեր հայ ազգը շատ-շատ խելացի է։ Շատ։ Մենակ մնում է մենք իրար բռնենք, իրար համախմբվենք, որպեսզի մենք կորուստ չտանք մեր հայրենիքի հերիք է, ինչքան որ կորստենք։ Մենք որպես երիտասարդներ ուզում ենք պահենք մեր հայկականը, ավանդականը։ Հայկականը, ավանդականը, այո։ Թող չկորչի, թող չկորչի, չմոռանան մեծերին։ Չէ, չէ։ Այսպես գյուղի հետ կապը չկորի։ Եթե եղավ, եթե այսպես բաներ շատ կազմակերպվի, ինչի պիտի կորի։ Արդեն հիմի ասում փառք վիդեոները կան, տեխնիկան զարգացած է, ամեն ինչը կրաս տարիներով պահեկան, քանի տարի եղավ այդ կինոյի նկարահանումը, բայց էլի պահված է, նայենք, կհիշենք, թող եղնին, թող երիտասարդությունը առաջ էստա, մեր երիտասարդները շատ խելացի են, մեր ազգը շատ խելացի է, ես շատ ուրախ եմ, ես ամեն այսպես մանրուքի բանով, ամեն ինչով կուրախանամ։ Մենք էլ ձեզնով, այո։ Ձեզնով, որտեվ մեծը շատ կարևոր է, Զաբել տատի։ Թող բարին հաղթե, թող չարը վերանա։ Քանի մեծերը կան, մեզ ճիշտ ուղու վրա են կանգնացնում, կային մեր հինն ենք հիշում։ Երբեք, երբեք մեծը վատ բան չի ցանկանա երիտասարդ, երբեք ծնողը վատ բան չի ցանկանա իր երեխուն։ Ճիշտ է, երիտասարդները կարող ինչ որտեղ ըմբոստանան, չի ենթարկվին, չի, բայց մտածեն պիտի որ ծնողը կյանքում, թեկուզ մեծը, կսե մեծին լսե, ոտքդ քարին չի գա։ Բա։ Որ ես միշտ մեր երեխեքին կսեմ, մեծին լսե, ոտքդ քարին չի գա։ Բա, ճիշտ է։ Ինչքան եք ուզեն ըմբոստանան, ինչքան եք ուզեն, բայց էլ ծնողը կյանքում չի ուզե իր երեխի ոտքը քարին կպնի։ Շատ ճիշտ է։ Թող մեր երիտասարդները առողջ, երջանիկ, այսպես լավ-լավ բաներ։ Մեր բոլորի գլխից անպակաս լինեք։ Գնամ մամաները լվանամ, չասեք գործ չեմ անում։ Դու անպայման պիտի լվանաս։ Ես սաղ հավաքի եմ, նոր կգնամ, չասեք եկան ախմայցի նոր գնում են։ Եկեք, հյուրասիրվեք, դուք էլ։